Այսօր ընթերցելու ենք Մաթեոսի ավետարանի երկրորդ գլխից. Փառք օրը որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։ Երբ Հիսուսը ծնվեց Հրեաստանի Բեթխեհեմի մեջ, Հերոդես թագավորի օրերում, ահա արևելքից մոգեր եկան Երուսաղեմ եւ ասացին. Ո՞րտեղ է նա, որ հրեաներին թագավոր ծնվեց, քանի որ մենք արևելքի մեջ նրա աստղը տեսանք, եկանք նրան երկրպագություն անելու։ Երբ Հերոդես թագավորը լսեց, խռովեց ու բոլոր Երուսաղեմն էլ իրեն հետ, ապա հավաքելով բոլոր քահանայապետներին, ժողովրդի դպիրներին հարցրեց նրանց, թե Քրիստոսը ուր պիտի ծնվի։ Նրանք էլ իրեն ասացին. Հրեաստանի Բեթխեհեմի մեջ, քանի որ այսպես է գրված Մարգարեի ձեռքով. Դու, Բեթխեհեմ, Հուդայի երկիր, Հուդայի իշխանների մեջ բնա փոքր չես, քանի որ քեզնից մի իշխան պիտի ելնի, որի Իսրայել ժողովրդին պիտի հովվի։ Այն ժամանակ Հերոդեսը ծածկաբար մոգերին կանչեց, ստուգեց նրանցից աստղի երևացած ժամանակը։ Նրանց Բեթխեհեմ ուղարկելով ասաց. «Գնացեք, ստույգ իմացեք այն մանկան վրայով, ու երբ գտնեք, ինձ իմացրեք, որպիսի ես էլ գնամ նրան երկրպագություն անեմ»։ Եվ նրանք թագավորից այս բանը լսեցին, գնացին։ Եվ ահա, այն աստղը, որ արևելքի մեջ տեսել էին, նրանց առջևից գնաց, կանգնեց, մանկան եղած տեղի վրա։ Երբ տեսան աստղը, շատ ուրախացան։ Տուն մտնելով տեսան մանկանը իր մոր Մարիամի հետ, ընկան երկրպագություն արեցին նրան և իրենց գանձերը բացելով ընծաներ տվեցին նրան, ոսկի, կնդրուկ, զմուրս, ու երազի մեջ հրաման առնելով, որ նորից Հերոդեսին չդառնան, ուրիշ ճամփով գնացին իրենց երկիրը։ Երբ այնտեղից նրանք գնացին, ահա Տիրոջ հրեշտակը երազի մեջ երևաց Հովսեփին ու ասաց. «Վեր կաց, առ մանկանը եւ նրա մորը, ու Երուսաղեմ փախիր, այնտեղ մնա, մինչև ես քեզ կասեմ, քանզի Հերոդեսը պիտի փնտրի այդ մանկանը կորցնելու համար»։ Նա էլ վեր կացավ մանկանը եւ նրա մորը գիշերով առավ, գնաց Եգիպտոս ու մինչև Հերոդեսի մահը այնտեղ էր, որպիսի Մարգարեի միջոցով Տիրոջից ասվածը կատարվի, որ ասում է. «Եգիպտոսից կանչեցի իմ որդուն»։ Երբ Հերոդեսը տեսավ, թե խաբվեց մոգերից, սաստիկ բարկացավ ու ղրկեց, ջարդեց Բեթխեհեմի և նրա ամեն սահմանների մեջ գտնված բոլոր մանուկներուն, երկու տարեկան և դրանից ցած, այն ժամանակի համեմատ, որ մոգերից ստուգեց։ Այն ժամանակ կատարվեց Երեմիա Մարգարեի միջոցով ասվածը, որ ասում է. «Ռամայի մեջ մի ձայն լսվեց, ող, լաց, մեծ կոց, Ռաքելը լալիս էր իր տղաների համար ու չէր մխիթարվում, քանի որ չկային»։ Երբ Հերոդեսը մեռավ, Տիրոջ հրեշտակը Եգիպտոսի մեջ Հովսեփին երևաց ու ասաց. «Վեր կաց, առ մանկանը և նրա մորը, ու գնա Իսրայելի երկիրը, քանզի մեռան նրանք, որ մանուկի կյանքն էին փնտրում»։ Նա էլ ելավ, մանկանը, նրա մորը առավ և դարձավ Իսրայելի երկիրը։ Իսկ երբ լսեց, թե Աքեղայոսը թագավորեց Հրեաստանի վրա, իր հոր Հերոդեսի տեղը, վախեցավ այնտեղ գնալու, երազի մեջ պատգամ առնելով Գալիլեայի կողմերը գնաց, ու Նազարետ ասված քաղաքում բնակվեց, որպիսի մարգարեների խոսքը կատարվի, թե Նազովրեցի պիտի կոչվի։ Ինչ գեղեցիկ են ավետարանի բառերը. «Թող Տերը մեզ էլ, եթե ոչ աստղ, բայց անպայման այդ աստղի երևացրած մանկանը տեսնելու շնորհ անի»։ Հիմա այստեղ մի բանի անդրադառնանք,
Mikhani kerpar nerkan. Otar yerkratsi, tegatsi, hokevor ashkharits, bartsr ashkharik nerkayatsutsichner. Hasarak martik, voronk ispar kartes chen el hishatakvum, chenayats vor yete khnnenk yev Maryami yev Hovsepi azgabanutyune takavorakan khaghanayakan serunti martik en egel srank. Պատահական անձեր չեն եղել, բայց Աստված չի կարևորում, Ռամի կենք թե թագավոր, բայց մի բան շատ է կարևորում, մենք մեր կյանքում, իրականում Հիսուսին լսում ենք, թե մեր շուրջ բոլորին ձևացնում ենք, թե լսում ենք. Տեսեք, այստեղ սկսում է այստեղից, որ Հիսուսը ծնվեց, և արևելքից այս երեք մոգերը եկան, որոնք աստղով առաջնորդվել են, իմացել են, որ Հրեաստանում թագավոր պիտի ծնվի։ Երկրորդ կերպարը միանում է, երբ իրենք Երուսաղեմ են մտնում ու հարցնում են, որ այդ թագավոր ծնված մանուկը ուր է, որ երկրպագենք։ Այստեղ ոչ միայն թագավորական տունը, հապա հոգևոր աշխարհի ներկայացուցիչներն էլ են խառնվում, որովհետև տեսնում ենք, որ Հերովդեսը ինչ-որ բաներ գիտեր, բայց ոչ ամեն ինչը ինչպես գրված էր Սուրբ գրքում, ասում է, որտեղ պիտի ծնվեր այդ մանուկը, որ Աստծո որդին պիտի լինի։ Ստուգելով հոգևոր քահանայապետերից ու ծերերից, որ Բեթխեհեմում պիտի ծնվի, որովհետև մարգարեական խոսքը այդպես է ասում։ Տեսնում ենք էլի մոգերին ականչում, գնացեք ասում Աստուգը իմացեք, որ ես էլ գամ երկրպագեմ։ Նաև այստեղ մի բանի վրա եմ ուզում ուշադրություններս դարձնենք, երբ մեր մեջ երկարաբանություն կա, նենգավորություն էլ կա։ Եթե նենգություն չկա, մեր խոսքերը շատ կարճ ու կոնկրետ են լինում։ Են ոնց որ Հովանես Առաքյալը իր թղթում ասում է, ձեր այոն այո լինի, ոչը ոչ։ Ու մենք տեսնում ենք, որ այս մոգերը գնում են իրենց արևելքում առաջնորդած աստղը ճիշտ Բեթխեհեմում էլ ա երևում։ Մենք տեսնում ենք այս աստղը մոգերի հետ ճամփա չեր ընկել գալիս, մեկ արևելքում ա երևում, մեկ էլ Բեթխեհեմի այդ գոմի մոտ, ու շատ են ուրախանում։ Ասում են ներս մտնելով, տեսան մանկանը ու իր ամորը, ընկան ու երկրպագեցին։ Ես ուզում եմ այստեղ կարևոր մի բանի ուշադրություն դարձնենք, որովհետև քանի անգամ ասել եմ, աշխարհի վաղճանաբանության մեջ ավետարանը մեզնից մութ չի պահել, որ չար ժամանակներ պիտի գան, սուտ մարգարեներ դուրս պիտի գան, բայց իրենց պտղիշ ճանաչեք։ Երբեք Աստծո խոսքը ավելորդ մտքերի բարերի հետևից չի ընկնում, լավ հիշեք, մորը և մանկանը տեսնելով ընկան երկրպագություն արեցին։ Այս մանկան շնորհիվ, այս մոգերը, որ եկել են, երկու հոգու դեմ են ձունկի գալիս, ճիշտ է թե չէ։ Եվ մյուս բանն ենք տեսնում, որ այս մոգերը, ասում ենք մոգ, բայց հարուստ են, կարողություն ունեն երկրից երկիր ճամփորդելու, քսակներ ունեն, որոնք լի են ժամանակի ամենաթանկարժեք բաներով, ոսկով, կնդրուկով, զմուշսով, բայց ամենակարևորը հիշենք, այս մոգերը մինչև իրենց նվերների թանկությունը մեջտեղ կբերեին, մի շատ կարևոր բան արեցին, ընկան երկրպագեցին այդ մանկանը։ Ում են երկրպագում ընդհանրապես հեթանոս, թե իրական երկինք երկիր Աստված արարող հավատացյալները, որ պաշտում են այդ Աստծուն, միայն Աստծուն։ Ու մենք տեսնում ենք այս հարուստ մարդիկ, շատերը ասում են ըստ ավանդության դրանք թագավորներ են եղել, լուրջ իմաստուններ են եղել, լուրջ հավատացյալներ են եղել,
Իրենք երկինքը ու երկիր արարող Աստծո որպես երկրպագեցին այդ մանկանը։ Իրենք հավատացին, որ Աստծուս ծնունդ առածն է, ուրեմն Աստված է։ Հետո նոր նվերներ տվեցին։ Ինչու է մեզ բանը շեշտում։ Երբեմն մենք մեր կյանքում իրական չենք երկրպակում Աստծուն, չէ՞, բայց նվերներ ենք տալիս։ Մի բան էլ ուզում եմ մի քանիսըդ ասեք, օրինակ մենք ինչ ունենք սեփական, որ տանենք տանք Աստծուն։ Մանեք, եկեք ձեր սեփականությունները հայտնաբերեք ու ասեք, ինչ ունեիք սեփական ու կտանեք կտակ Աստծուն։ Եվ շարունակենք, այս մոգերը իրենք մարդկային լեզվին հավատացել էին, բայց քանի որ անկեղծ էին Աստծո հանդեպ, Աստված իրենց իմացրեց, որ երբեք չգնան Հերովդեսի մոտ, քանի որ նա լավ դիտավորությամբ չի ուզում ստույգ իմանա այս մանկան ծննդյան վայրը։ Մեկ էլ տեսնում ենք, որ մի քիչ առաջ, որ մտել էին մանուկն ու մայրն էին շեշտվում, հիմա Հովսեփի հետ Աստված երազի մեջ խոսում ու նորից շեշտում է, վերցրու մանկանը և նրա մորը, ինչի չի ասում կնոջդ, կինը չէր, ու ի գիտություն բոլորիս, ընտանիք ասվածը միայն ամուսին ու կին մեր հասկացողության սահմաններում չի, շատ ավելի խորը սահմաններ ունի, քան մենք պատկերացնում ենք։ Եվ գնա Եգիպտոս, ինչու, որ էլի տիրոջ ասվածը կատարվի, ասում է Եգիպտոսից պիտի կանչեմ ու իմ որդուն։ Այստեղ էլ մի բանի վրա էլ ուշադրություն դարձնենք, Աստված այնքան մանրամասներով ա մարդուն խոսում, որ չլինի թե մարդը չկմեղանա ու ասի, գիտես ինձ խոսացիր չհասկացա, 10 տակով, տարբեր կողմերով բացատրելով ա խոսում, որ ոչ մեկը դատաստանին չկարողանանք ասենք, այ Տեր Աստված ջան, բա դու ինձ խոսացիր, ես հասկանայի ու ճիշտ անեի, խառնել եմ իրար։ Սենց խառնեց իրար Հերովդեսը։ Տեսեք, մի քիչ առաջ ինքը մոգերի մոտ գնում էր մանկանը երկրպակելու, բայց քիչ անց զորքերն են մտնում երկուս ու ցածր երեխաներին կոտորելու, որ գնանք երևի պիտի տեսնենք այս սուրբեր կոչված մանուկները, որ Քրիստոսի նահատակները եղան, չգիտեմ ինչ փառքով պիտի ներկայանան երկնքի թագավորության մեջ, դեռ անձամբ մեղանչական բնությունը չհասկանալով գործադրած անձը որպես քրիստոնյայի զոհա գնում։ Ու մենք տեսնում ենք այստեղ ինչ է հիշատակում, Ռաքելը ընդամենը թաղվեց այդտեղ, չէ՞, Բեթլեհեմի մոտ, Ռաքելը լացում ա, կոծանում, Երեմյան էս մարգարեությունն ա տեսնում, ինչի, որ մենք իմանանք, մենք սերունդներ ունենք, ու պետք ա սրտացավ լինենք մեր սերունդների համար, անգամ մեռելը, եթե կողպա իր սերունդի, անիմաստ կոտորածը, որքան առավել մենք կենթանության մեջ վատ բանի համար պիտի ողպանք։ Հետո այս Հերովդես ասվածը մեռնում ա, խեղճ ու կրակ մարդ, որ ընդամենը մահը պիտի ձեռը դներ բերնիտ ու չկայր, արժեր ես կան վատությունը անեիր։ Հիմա Հերովդեսը մեզ լսի, կասի, բա դուք ինչի եք անում, իմ օրինակն էլ ունեք, շատ բարի ապրեք, չէ՞։ Շատ հետաքրքիր բան է, որ բազում բարի ու չար օրինակներ ունենալով, երբեմն մենք մեր ազատ կամքի թելադրանքով առանց խորը մտածելու շատ անճիշտ բաներ ենք անում։ Հովսեփը Եգիպտոսի մեջ տիրոջ հրեշտակից պատգամ է առնում, որ մեռան,
տեսեք, այնտեղ Հերոդեսին է նկարագրում, չէ՞, բայց այստեղ հրեշտակը հոգնակի ասում է, մեռան նրանք, ովքեր մանկան կյանքը ուզում էին խլեին։ Ուրեմն Հերոդեսի հետ էլի մարդիկ կային։ Այո, շատ շատերը երևի իրենց պաշտոնները նկատի ունենալով ասում էին, իսի չլինի գա հանկարծ իմ տեղը նստի։ Թող վերանա, գնա մենք մնանք մեր աթոռներին։ Եվ Հովսեփը էլի տիրոջից երազի մեջ պատգամ առնելով ասումա վեր կաց, մանկանը, մորը, վերցրու գնա Երուսաղեմ։ Բայց մի ուրիշ բան էլ նկատենք, ասումա Հովսեփը վախեցավ, որ իմացավ Հերոդեսի տղան հոր փոխարեն թագավորա նստել։ Ինչի այս բանը գրած։ Ախար այս Հովսեփը մեր աշկին շատ հերոս մարդ է։ Աստված երբեք չի ուզում մարդու էմոցիաները, դրական հատկանիշները, բացասական հատկանիշները ծածկի, այլ ուզում է նրա հավատի չափը ցույց տա։ Այո, եթե մական պարտեզից իսկ բոլոր մարդիկս, որ մեղանչեցինք Աստծո դեմ, մեղքի բնությունը ունենք մեր մեջ, և երբեմն վախեր, թերացումներ, տկարություններ, երբեմն մեր ազատ կամքի գործադրումով անգամ Հերոդեսի նման մինչև մարդասպանության կհասնենք, չէ՞, բայց կարևորը, որ մեր հավատի դրսևորումով Աստված մեր հնազանդությունը ու խոնարությունը տեսնի իր առջև։ Եվ Աստված հարգելով Հովսեփի վախը չի պարտադրում, վախենալով էլ կլնի գնա։ Չի ասում, գնա, որտեղ ապրի, Նազարեթում, և Նազովրեցի պիտի կոչվի իր որդին։ Շատ մեծ թագավորներ Հիսուսին ոչ թե անվանել են Աստծո որդի, այլ հենց անվանել են, ով այս Նազովրեցին, որ եկավ ու աշխարհը տակնու վրա արեց։ Կհիշեք ովքեր, սկսենք մեր հայոց պատմությունից, Հասկերտը իր նամակում գրում ասում, խարով այդ Նազովրեցին, այս հայրը ընկել են այդ Նազովրեցու հավատի հետևից ու գնում են, ճիշտ է թե չէ։ Մենք պիտի մեր պատմությունն էլ կարդանք, ինչու եկեղեցու պատմությունը կարևոր է, որ մենք տեսնենք եկեղեցու անդամները, եկեղեցու հայրերը ինչ գեղեցիկ ապրեցին այս կյանքը։ Եվ այս Նազովրեցուն հավատացող հայերը ի զարմանս Հասկերտի գնում էին մեռնելու, բայց Քրիստոսի ոչ մի պատվիրանը չէին խախտում։ Ասմա Հասկերտը զարմանքով երբեմն իր իշխանների առջև շեշտում էր, ասում էր, հորթի ուղեղով սնվող, դա թանկ կերակուրա, գիտեք, հիմա է, որ այդ հորթի գլուխ մլուխը տենց Էժանայանի աղկատներն են ուտում, բայց ժամանակին գիտեին, ուղեղից մեծ սնունդ, այդ ուղն ու ծուծը, ամենասննդարար բաները, ասում այս մարդիկ դրանով սնվելով, հիմա հաց էլ չունեն, դաշտի բանջարներով են սնվում իրենց գոյությունը գոյատևում, բայց երբեք չեն տխրում և ուրախությունն ու ժպիտը իրենց երեսից չի պակասում, ինքան ուրախությամբ են ընդունում իրենց հարստության կողոպտվելը, կարծես թե դա իրենց համար ոչ մի բան էլ չարժեր։ Այո, ոչինչ չի արժենա, եթե մենք լավ գիտակցենք, ով է մեր առջև կանգնած թագավորը։ Ուրեմն, եկեք այսօր բոլորս մոգերի նման կորոշենք, թե ինչ նվեր կտանք իր հերթին, բայց բոլորս մեր մեջ ուխտանենք, որ միշտ դավանենք ու երկրպակենք ամենասուրբ երորդությանը։ Համաձայն եք, Հորը, Որդուն և Սուրբ Հոգուն, հետո մեր ամենաթանկ նվերներից տանք Հիսուսին,
Բա որտեղ էս մոգերի նման գտնենք Հիսուսին որտանք։ Փողոցներում, աղքատներին, ամեն կարիքի մեջ եղած մարդուն, ամեն Աստծո պատկերը ունեցող մարդը, որ ունի խնդիր, ու դու նրա կողքով երեսը թեքած չես անցնում, ում ես տալիս, Հիսուսին ես տալիս։ Ասում է, որբին ու որբևայրուն տվողը կարծես թե Աստծուն կտա, աղքատին տվողը կարծես Աստծուն փող կտա։ Եմ մի բան էլ ասեմ ու աղոթենք։ Ինչի այսօր մենք Աստծո ձեռքից շատ մեծամեծ բաներ չենք ստանում։ Որովհետև Աստված պայման ունի՝ տվեք ու կտրվի ձեզ։ Մենք մեր հները, էլ մեզ պետքական չեղածը, հեչ լսել եք, որ աղքատին ինչ ենք տալիս, ասում այս բանը մենք էլ չենք ուտում, տվեք մեկին թող ուտի։ Մեղք լինենք մենք։ Միթե Աստծոն էս բաներն ենք տալիս։ Ժողովուրդ, սրտանց պիտի ասենք, ամեն ինչ էլ արել եք, մեղայ Աստծո։ Սատանան այնքան նուրբ է մեզ այդ մեղքերը անել տալիս, որ կարող է տարի, 10 տարի հետո հազիվ են գլխի ընկնում, թե ինչ մեծ մեղքեր ենք արել։ Համաձայն եք։ Աստված թող մեզ սրտանց իր ուզած հավատացյալները դարձնի։ Տեսեք, այս Մարիամի կերպարը շատ խորը կերպար է, որտեղ Հիսուսն է այնտեղ էլ ինքը։ Իմ ու քո կերպարն էլ պիտի տենց խորը կերպար լինի։ Ինչ ա եկեղեցի, Քրիստոսի մարմին, չէ՞։ Մենք Քրիստոսի մարմնի անդամներն ենք, միշտ այնտեղ պիտի լինենք, որտեղ Քրիստոսն է։ Իսկ Հովսեփը մի խոնարհության կերպար է, Աստծո նպատակային ծրագրին ծառայող կերպար, թող այդ ծառայի կերպարը մեր վրա էլ իջնի, մեր ամբարտավան սրտերի վրա, որովհետև մենք դրսից կարող ենք շատ խոնար քայլել, չէ՞։ Իզաբելը մի օր նենց քայլեց Թաքուհին, Աքաբի կինը, որ մարգարեն նայեց ու ասում այկ այլանդակին, հա, այդ քայլվածքդ մարդկանց ես ցույց տալիս, թե տենց խոնար ես, բա սրտիդ մեջ քանի մարգարեի արյուն թափել ես ու պատրաստ ես թափելու։ Միշտ հիշենք, Տերը մեր սրտի խորքերն ա տեսնում, թող տեսնի այն, ինչ որ իր սիրտը կհրճե, ուրախացնի, հրճվանք կպաճառի, ու մենք գոհունակ ապրենք, նմանվենք մեր Տիրոջը, ծառայենք մեր Տիրոջը, ու թող ինքը օրհնի մեր կյանքերը։ Երկինք երկիր արարող Աստված, Տերերի Տեր, Թագավորների Թագավոր, ես քեզ պաղատում եմ, այստեղ բոլոր նստածները սերունդներ ունենք, մեզ իմաստություն տուր այնպես ապրենք, մեր սերունդներով կարողանանք դավանենք, պաշտենք ու երկրպակենք քեզ, ոչ թե մարդահաճոյի, հապա անկեղծ սրտով, քո Սուրբ Սրտին ուրախություն պատճառողի պես, ամեն։